Սիրելի հետևորդներ, բարև ձեզ, բարի օրհնյալ կիրակի մեզ բոլորիս։ Հլա էս ինչ ձևի մալախով ա։ Այ քեզ բան։ Հետաքրքիր եղանակ։ Գտնվում ենք Մասիվում, դե գիտեք։ Ու սենց եղանակ իրան օրում տեսած չէի, ոնց ասում են ստեղ։ Вообще տեսանելիությունը կարելի ասել, չգիտես թե ինչքան։ Ես վարորդ չեմ, միգուցե ուրիշ բան էլ ասեմ, սխալ լինի, դրա համար ավելի լավ լռեմ, չասեմ, ասեմ տեսանելիություն չկա։ Պատկերացնում եմ ինչքան վատ ա վարորդների համար, հլա ոչ մի բան չի, և մի 10 մետր են ներքևի ավտոն, ավտոբուս, թե ավտո, ավտոբուս։ Կիսատ պռատ ա երևում, դեմքով էլ մոռացա ձեզ բարի լույս ասեմ, Աստծու անհատ բարին բոլորիս, ամենաօրհնյալ կիրակին մեզ բոլորիս։ Գիտեք, երեկ եկա էն ակնկալիքով, որ հետ եմ գնալու, քանի որ այն որ մնալու տեղ ես ունենում, չես ուզում էլի ավել անգամ նեղություն տված լինես, էս են, էն էլ չթողին մնացինք։ Ռիմա տատը մի կողմից, Ալան մի կողմից, մի խոսքով չթողին, ես էլ չուզեցի իրանց նեղացնեմ։ Ինչևէ, մի արթնացել ենք, ամեն մարդ իրա գործին ա, եկեք ես սրանց կապեմ էլի։ Ալեքսն այնտեղ իրա հոգովին ա օգնում, ես էլ ուզում եմ, որ հաց ուտենք, հաց ուտենք, ինչ կոֆե խմեմ, հաց ես խառահոտերից արդեն տեղում չեմ, բայց տարածքում եմ։ Ես սիրում եմ, որ առավոտները ջուր խմեմ, գիտեք, հետո կոֆե։ Գիտեմ, իմ հետ էլ կոֆե խմողները շատ են, որտեղ բարի լույս ա, որտեղ բարի երեկո, ամեն դեպքում եկեք հավաքվեք, մի բաժակ կոֆե խմենք։ Երեկ ինչքան ուզեցի իմ սրտի կոֆե խմեմ, չստացվեց։ Ալան էլի իմ նման խմում ա, իմ նմանը գիտեք որն ա, չէ՞, թույլը։ Ես էն պինդ կոֆեն, որ խմում եմ, իմ կամքից անկախ սիրտս սկսում ա տխտխտալով աշխատել։ Այսա ցույց տամ, թե այ մամա ջան, ինչքան եմ լցնում ես այդ կոֆեն։ Նայեք, էս գդալն ա, էն էլ ինքը փոքր գդալ ա, այնքան որ ծածկի էլի։ Իսկ էն մեծ գդալներով արդեն երես։ Իսկ իրանք լավ, էն որ ասում ա, կոֆե թունդ կոֆե են խմում, իսկականից էդ ա։ Երկրորդ անգամ Ալան որ ասա, բանը, զարդերս են մնացել են ստեղ, եկել եմ հանել, գործ արել, բայց կարող ա դնեմ, գնալուց չմոռանամ, մարդ ես էլի, մեկ էլ տեսար, թեպետ ձեռքերիս վրա ոնց որ անընդհատ մի բան պակաս լինի, դժվար մոռանա։ Իրիկունը գազն էլ չեմ կարող վառել։ Այստեղ, սիրելի հետևորդներ ջան, իմ սարքած կոտլետներն ա, իրանք յուղով են դե ժարիտը։ Ձեթ շատ հազվադեպ են օգտագործում։ Ձեթը ավելի շատ են խաղողի, կորիզի, չգիտեմ ինչ առողջարար ձեթեր են օգտագործում ու խմում։ Ավելի շատ առավոտները խմելու տեսքով են օգտագործում։ Ասելիքս ինչ ա։ Բացվի, հլա տնամ ես ինչ ա։ Այսենց բաներ։ Կոֆեն դրինք այնտեղ։ Ալեքսանդր չատն բան էի տեսել։ Ասի, հլա նայեմ, տենամ էդ ինչ են անում։ Մի խոսքով, մեկ-մեկ մարդ ես էլի նեղվել կա, բան կա։ Եկեք այս վլոգը կտրենք։ Այնքան քաղցր է։ Ես այսքան քաղցր չեմ սիրում, որ ճիշտն ասեմ։ Բայց թե իրանք իրանց տունը ոնց սիրում են, տենց էլ արեցի։ Ինձանից մի հատ սարքել էր, հասնեմ, խնդրեմ, տենում եք, ինչքան սիրուն ու լաւ ստացվել է։ Փափլիկ հավեսով, ջիգյարով ու սիրով թխել եմ։ Ես սիրում եմ ամեն գործ, սիրով անեմ, որ սիրելով չանես, այդ գործը չի ստացվի հաստատ 100%։ Հենց նենց այնքանն անելու համար ես ոչ մի գործ չեմ արել իմ սաղ կյանքում, չեմ էլ պատրաստվում, որ անեմ։ Էս, էս։ Բարս։ Mom? Էս գնաց։ Օպա։ Սպես ենք սիրուն։ Մրգեր ունենք։ Էս տանձերի գեշն է, նա որ սենց ա ալում, չէ՞։ Էս են դեղին տանձերն ա, չէ՞։ Կան, չէ, մնում ես։ Էս են դեղիններն ա, չէ՞։ Կապլետը։ Դերել է ճաշ։ Կապլետ դեր, դե կապլետի տակն էլ անջատի։ Չայ կմեկը։ Երկու կապլետ դեր։ Մի հատ, երկու քթալ գրեչկան Բան է։ կապլետ։ Հա։ Ինչ է։ Ես բան չունեմ, չէ՞ անել։ Ես կուտեղն արել։ Ալեք, Աննան էլ գնաց շլակը շատ տվել։ Սեպիլը կարաս տանես, մեկ է։ Մի հատ կապլետ, Սամսոն։ Հա, հա։ Հա, քիչ հատամ։ Չայն էլ լցրու, հետո Սրա վրա, հա։ Դե տնամ ինչ անում։ Էս էլ է սալուվան։ Էդ ոնց ա, շուտ են եկել ոսկոյանք։ Էն Հայկոն գալիս ա էլի։ Հա? Հա, բայց էս մեկ չի։ Չէ։ Դե ոչ ջուրը մեջ դի։ Էս, էս։ Կոֆեն թողամ, թե խմում ենք։ Խմում ենք։ Խմենք, հա։ Դե էս, էս լվամ։ Մի հատ ուզում եմ Նայեք, թե էս ինչ բարձր ու ծակոտկեն են պիրոգա ստացվել։ Էս էլ կոֆես հայ, հայ եփում ա, բան չմնաց։ Ինչ գիտես, վիդեոյը նայա։ Հա, դե քեզ պայծառաբան Աստված քեզ հետ, կամ քո հետ խոսենք։ Լավ, տատ ջան, լավ։ Լավ։ Լավ, տատ ջան։ Դա։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեր։ Բերելու վախտը չի դեռ, սիրելի հետևորդներ ջան, լսեցիք այդ Ալեքսի խոսակցությունը։ Այո, այո, այս կիրակնօրյա ցուրտ օրով եկել հասունացել է այն պահը, որ արի գնանք մամային ճամփու դնենք։ Գնա։ Ուй, ժամը 5-ն է այս պահին, գնա 5-ից 15 ա պակաս ու տեսեք ինչ ա կատարվում ստեղ։ Մենք շուտ էի ուզում առավոտվա կոֆեից հետո ուզում էի գնայի, փակվեի սենյակում, էն էլ Ալան, Ռիմա, տատը չթողին, ասին էն ա մնա ստեղ այնքան, մինչև ստեից միանգամից կգնաս աերոպորտ։ Հիմի Գնում ենք ես մաման կանգատ ու գնում ենք տատա ճամփով։ Ալեքս ջան, այս մի ճամփով գնանք, հա։ Վախենում ես։ Հա։ Վախենալը քիչ ա, բա։ Հիշեմ։ Վերջին պետք ա տեղս խմեմ։ Ասես թե Նենց։ Ինչևէ, առավոտվա մառախուղից հետո պետա տեսակ։ Գոնե հիմի տեսանելիությունը բաց ա մի քիչ։ Գնանք դեպի կանգառ, այնտեղից կգնամ պրոսպեկտ, նույն ինքը Մաշտոցի պողոտան։ Դե հետո էլ կնստենք 100 համարը ու կգնանք այրոպորտ։ ու կգնանք այրոպորտ։ Իսկ հարցներ պետք է։ Չէ, Ալեքս, Լավ։ լավ։ Նայ, մամա, ես մենք հենց Ոյ, սենց գնա։ Հիմի էս ավտոյի գծերով պետք ա գնանք, որ չսղանք։ Զգույշ, ուրեմն ձյունն երեսից փափուկ ա, տակից սառույց։ Ահա, նայ, այդ բաց ասֆալտով գնա, քանի սառած չէ։ Երգը մտա։ Գնացինք, ոչինչ ուրիշ կգա։ Մեզ ավտոկայան ա պետք։ Այ մեկով էլ կարանք։ Այ սղան։ Այ հետ չգիտեմ, խանութի մոտով էլի։ Գնա դեպի խանութ, հա։ Ահա։ Вообще տեսանելիությունը քիչ ա։ Մենք սենց գնանք, հետևորդներս։ 700 է։ Այնտենց բաներ։ Չէ, չէ։ Բայց տենց մաքուր է։ Հա, իջի մաքուր է։ Արանք սենց չվռազես, Ալեքս։ Ոչ էլ մաքուր է, հլա էս ինչ ա կատարում։ Դա ոնց ա վազում։ Երեքը մեզ պետք չի։ Ուրիշ վաղտ ասեի, վազի չէր վազելու։ Երեքն ա։ Ոչ։ Այս կողմից ա գալու 5-ը։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, Թանմասևից եկել ենք պրոսպեկտ Սիթիի մոտ, որ սպասենք տրանսպորտ 201-ը կամ 100-ը, ոչ նա կար, ոչ նա։ Հետո եկել ենք նստել 5 համար, իմացա, որ այդ 100 համարը, այսպես ասած, ժամ ունեն, ժամով են քշում։ Չեմ սա ասում, որ դուք էլ իմանաք։ Իմ նման։ Համ ես չգիտեի, միգուցե էլի մարդիկ կլինեն, որ չգիտեն։ Ու քանի որ դեմս էլ մի 3 ժամ կա, ես գիտեք, սիրում եմ շուտ դուրս գալը։ 3-ը շատ ասի, 2 ժամ կա։ Գնանք ավտոկայան, սննդեի կհասկանամ։ Ավտոբուսի կսպասեմ, թե տաքսին կա ու կա, տաքսով կգնանք։ Ընդամենը համ չենք մրսի, համ չենք սառի, համ ժամանակը գոնե մի 10-15 րոպեն է սենց կանցնի։ Ալեքսն է սրտատրոփ սպասում է, որ գնանք հասնենք աերոպորտ։ Ինձ կնք այսա չմանես, որ ես ունենամ։ Անպայման։ Դե կգնան ես մանված մեկով։ 100-ով։ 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 100-ով կգնանք ես մանան Աերոպորտ։ Ու տատին կդիմավորենք։ Կճանապարհենք։ Ու տատին կճանապարհենք։ Դա չբաներ։ Խոսքով։ Ովն էլ կիրակ, յա, պրոբկեքը քիչ են։ Տրանսպորտը դատարկ, կիսադատարկ, կարելի ասել։ Ճանապարհներն էլ, էլի, քիչ է, բայց ծրագրին նայում եմ, որ տրանսպորտով որ հասնենք աերոպորտ, մի ժամ 10 րոպե ա տևում։ Այնպես որ հեսա մի հատ հասնեմ ավտոկայան, կհասկանամ ինչ անենք ու ոնց անենք։ Մաման էլ դե արդեն ճանապարհին ա։ Տենց բաներ։ Այսօր գիտեք, որ քանի օր ա հանրապետությունում ճանապարհները հեչ լավ չեն։ Մի խոսքով։ Դե արդեն ես ու Ալեքսը նստել ենք 100-ի մեջ ենք։ Ուր ենք գնում աերոպորտ։ Հարցրեցի, ասում եմ, ինչքան կտևա, դե ծրագրում ցույց էր տալիս, մի ժամ 17 րոպե, ասում ա, ճանապարհները պլյուս մինուսով մի ժամը հաստատ կա։ Այնպես որ գնացինք։ Գիտնանք, ինչքան սիրուն ա։ Ցուրտ, լուսավոր, բարձր տրամադրություն, ճանապարհ։ Այսենց բաներ։ Եկեք մի քիչ նկարահանենք լուսավոր Երևանը, ճանապարհները, ուր են տանում ճանապարհները։ Գնանք։ Խանութներ, խանութներ։ Քաղաքի խանութներ։ Տեսնում եք։ Այսենց։ Ուրեմն Ալեքսին լավ տեղը տեղին հոգեբանորեն աշխատել եմ, տրամադրել եմ։ Այս անգամ արդեն հստակ կերևա, որովհետև խոսացել ենք համ ես, համ Նիկան, համ աղբերս, Ալայանք, որ կյանքը տենց ա։ Կարանք մի օր մենք գնանք, կարանք մի օր մեր սիրելի մարդիկ գնան գան, ինչա պիտի լացենք, իհարկե ոչ։ Ու համի ֆոկուս կողքս դնում։ Ու համի սիրելի հետևորդներ ջան, ինքը տրամադրվել անեց, որ լավ ալնելու։ Ասում ա, ես աղջիկ չեմ, որ լացեմ։ Աղբորս խոսքերն ա կրկնում։ Տենանք ոնց ալնելու։ Իրա պապան էլ ա իրան շատ ասել։ Դու սովորի։ Նիկան դեռ այն ժամանակվան ինձ ասավ, ես որ իրան ասում էի, ճիշտն ասած, հենց երկմտում էր, բայց երբ որ Գյումրիից իրան ճանապարհեցինք, երեխեն լավ սրտահան եղավ, հոգեպես շատ տանջվեց։ Ու հենց այդ ժամանակվանից սկսած ինքը արդեն անընդհատ աշխատում ա, տրամադրում ա Ալեքսին։ Հիմի կերևա, իրա վրից ինքն ուրախ ա, հասկացել ա։ Տենանք ոնց կլինի։ Այսենց գնացինք։ Աստված մեզ հետ, բոլորիս հետ, թռչողներին ու իջնողներին էլ բարի թռիչք, բարի վայրէջք։ Կարելի ասել ավտոբուսը դատարկ ա, սիրելի հետևորդներ, մի երկու մարդ։ Շաբաթ կիրակի երթևեկությունը Երևանում հաճելի ա։ Իսկ էն ինչ որ վաղվանից կսկսվի, վայ, վայ, վայ։ Պարզ ա, բոլորս էլ գիտենք։ Ում կապը որ Երևանի հետ շատ ա, բոլորն էլ ինձ թվում ա գիտեն։ Մի խոսքով, զանգեմ, մի քիչ էլ Ինգայի հետ բլբլամ, ասենք, խոսանք։ Ժամ գլորենք, մինչև հասնենք աերոպորտ։ Այսենց բաներ։ Լավ ա տրամադրված, հոգուս խորքում վախում եմ, մեղքս ինչ թաքցնեմ, վախում եմ էլի, տենանք ոնց կլինի։ Միշտ իրան տրամադրել եմ, տրամադրել եմ, ու ասում եմ, մամա, տատը տեղ ա գնալու, ասում եմ, չէ դեռ, չէ դեռ, Այս վերջին մի շաբաթ է, բայց անընդհատ ասել եմ։ Գնանք ոնց կլինի։ Սենց բաներ։ Աղջիկը թեք է։ Տղամերձս նստած։ Արդեն իսկ հասել ենք Լավ շուտ էլ եկավ։ Ինչ մի ժամ շատ շուտ եկավ։ Եթե ճիշտ եմ հիշում, վերև ենք բարձրանալու։ Մեկնումի տեղն ա մեզ պետք։ Սա կհասկանամ, է, ժամանն ա, վաղ ինքը կանգնա։ Մեզ մեկնումն ա պետք։ Բարով, խերով։ Ժամանն ա վաղ։ Կգանք ստե։ Մաման է զանգում։ Ահա, այս ժամանումն ա, ճիշտ է, գիտեմ, բայց մեղքս ինչ թաքցնեմ, երկրորդ հարկ գնալու, ձևը չգիտեմ։ Մի բան հարցնեմ, էլի, մեկնումը ոնց գնամ, ոնց բարձրանամ երկրորդ հարկ։ Ա, եղավ։ Չէ, ներսից կմտնենք, ուրեմն լավ, մերսի։ Արի։ Ես եմ աղջիկ չեմ ողբա։ Ապրես, ապրես։ Հոտը կբացի սեկից վրա չնկարեմ էլի։ Գնամ։ Ուզում եմ մեկից վրա Աստեղից։ Արի, հրանգից Ալեքս։ Այ այս լիֆտը մեզ, լիֆտ ենք նստելու, Ալեքս ջան։ Երկրորդ հարկ ենք գնում։ Բարեկիսրացիան։ Այնտեղ կնկարեմ։ Ստեղ իջնողներն են։ Հա։ Տատը թռնում է։ Արամ, չէ՞ ռեգիստրացիան նկարեմ։ Սամարուկներ հետ։ Հա։ Գնա։ Ինչի՞։ Երկուսի։ Այս դեպքում երեքն էր, երկուսը չէր։ Աստում է։ Ջան, ես գնում ենք տատին ջան։ Ճանապարհ ենք։ Գնում ենք տատին ճանապարհ ու սամալոտը ես մի հատ նկարեմ։ Լավ, բարձրանում ենք։ Սխալ չենք ասել, չէ՞։ Բացվեց։ Պետք է փորձենք տատին գտնենք։ Կարանք։ Ռեգիստրացիա։ Կոդը բացի մի հատ նկարեմ, էլի։ Կարամ հաստամ։ Հենա, հենա, հենա։ Էս ինչ ոնց ա նկարում։ Բուրված էլի սարա։ Քիչ բուրված էլի այ։ Լիֆտով եկանք։ Հո լավ արեցիք, ազիզ։ Արդեն ռեգիստրացիան անում են աղջի ջան։ Բայց դες ինչ որ չեմ մտնի, քիրիկ։ Այ ազիզ իրան բուրված էլի։ Մի կոդը բաց, թարախոսստամ կոդը ասա, էլի։ Էս աս տատը կնկարի, կղրկի քո վրա։ Ռեգիստրացիան, մամա։ Եթե ղրկել ունի, քիրիկ, Ռեգիստրացիան նկատի ունեմ։ Որ գնամ ընդ իրանց Wi-Fi-ը կպնեմ։ Էսա որ տատին ճանապարհ ենք, մենք կնկարենք։ Ես կսպասեմ։ Ես, հա, ես սա եմ։ Դուք ե՞րբ եք գնա, որ տան բալանին տան, որ ծաղիկները ջրեք։ Որ գնաց տաս։ Համի չէ, Ստեփանավան։ Սպասենք, հա։ պայուսակս կարելի է այստեղ դնել։ Ես քրերին ասեմ, որ նայեք։ Էս ինձ ինչքան է գոյանում։ Չգիտեմ։ Ես էլ քրերին ասել եմ։ Արդեն ինձ հավասար երևի չնայում։ Ես գիտես քրերին ինչ եմ ասել։ Քեռին ինձ ասել է, որ ասել է տատիս հետ մի հատ շալվար կղրկես, մի հատ սպորտիվնի, Հա։ մամայիս համար էլ ինչ էիր ուզել, Ոչ մի բան ես իրան Չէ, ասել։ ասա քրորս մա էլ ինչ ուզեց։ Սպորտիվկա արա։ Չէ, մորոտ մա ինչ ես ուզել քեռ իմ Դուխի տղոցը։ Դուխի եմ ուզել։ Հա, չէ։ Դու բան, այն ոնց է ես Ինչ ասա։ թաքուն ասել։ Թաքուն ես ասել։ Հա։ Հա։ Հա, դե ինքդ հենց մեր հետ։ Դա դրա դու ֆոնով նկար եմ, էլի մեկից հացան։ Ասես պետք է չէ, այդքան շաշմաշման երկած քեռին զանգենք։ Կոդն ասա էլի։ Լավ եմ, դուռնյան ռեգիստրացիան ցույց տամ Չէ, էլի։ չէ, սպասի խոսում ենք իա։ Լավ եմ, դու Ուր ոնց ա ես։ Դավիթը։ Անպայման ինձ մի շուռ կբերես, ես քեզին արդեն ասում եմ։ Լսեցիր ինգա ինչ ա ասում։ Ասում եմ, անպայման իմ համար շորեր կբերես, անշոր նստած ա։ Հա, հա, կուղարկ։ Ցածր խոսա այս αերոպորտը մենակ մեր ձայնն ա։ Ձայնով Օհանն է։ Բաժաժի ասելու են։ Չէ, այնտեղ Բաժաժի, բաժաժի։ Էս ա ես քեզ սաղ կասեմ, Ազիզ, Հա, հանքերի։ պասաժիրի, Ռուսաստանին նա հիշում, չէ, ստի հայեր են տի ասի, կյանք։ Կյանք։ Էս Հայաստանում աստեղ հայեր են Էդ ինչ ես ասի։ դրել պայուսակիդ մեջ։ Նարեկի մար կոնֆետ եմ ատում։ Հա, ինչ ոնն ա, որ դու դեռ չես ջրում էլ ինձ ա դու։ Ես կյադում։ Քվորդ համար ինչ էր զակաստվել, տղա ջան։ Ալեքսս ինչ էր զակաստվել, որ ասավ ինձ մա մի հատ շալվար, սպորտիվնի, մեկ էլ մամայի համար ինչ էր ուզել։ Սումկա։ Ոհո։ Ես իմ տատին, տատինով կնկարեմ։ Ֆոնով կնկարեմ։ Ես ինչ որ ստացել եմ, չեմ արել, թանկը ջան, այ Հա։ բոյով կյադա։ Կնկարես դե իմ վրա WhatsApp մեջ կուղարկես էլի։ Այ բոյով տղա, հա։ Հա։ Դե ինչու ես պետք է։ Սամարը կնի։ Ես գլխարկն եմ ես իմ գլխիդ ես դե համից ես սիրուն տղա ես։ Էս արա ռեգիստրացիա։ Էս արա ռեգիստրացիա։ Հա։ Գիտես չէ՞ որ ծնունդին հետ եմ գալու Հա։ ցավդ տղա։ Անպայման դե Սամարը կնկարես, չէ՞ Թամար։ Որ ձեր կողմից չխնամի։ Դու ես տենում եմ որ մամա վիդեոները հանում ա աջ ձեռով, այն օր սուշն ձախ ձեռով, կտկտալի Հա, դե արենցի։ Աջ ձեռով չարեցիր։ Այնտեղ մինչև Ալեքսն ու տատը շփվեն, ուզում եմ հասկանամ, այս կողմը որտեղ կարանք մի բաժակ կոֆե խմենք։ Էլի հետևորդներ։ Ինձ կարող հետաքրքիր։ Մարդկանց որ չնկարեմ։ Մարդկանց Այս կողմը այս ինչ ա։ Մտածում էի, որ իջնենք ժամանման տեղը, այնտեղ հոլիկն է։ Կոֆե խմելու տեղ գտանք։ Սա կարելի է։ Ահա, ստե, էսա կանչեցինք մամային։ Ինչ ա, բա, վերջի պահին գոնե տենանք կոֆե, մոֆե, հաց, մաց, ինչ ենք ուտում, ինչ ենք խմում, տենց ոնց կլի։ Ահա, այն կողմը հավաքում են, հենա աշխատակցում։ Այն կողմը կնստենք։ Կոֆե վերցնենք։ Հա։ Մերսի շատ։ Քնես, եկուց էս ժամը կսպասես, որ տատը քո հետ խոսա։ Հա, դե դու Ես այստեղից որ գնամ ընդ իջնեմ, Ազիզ, նա ընդեղից էլ ահագին ճանապարհ եմ գնա, որ հասնեմ Քեռիանց տուն, դու Քեռիանց շենքում եղել ես, քիրիկ դե գնա։ Չէ։ Չենք ելել։ Հաստանը չեկել է, էլի։ Չենք ելել։ Հա, ջի, հա, լավ, հա։ Այդ վարձով Քեռիանց տունը չենք եղել, չէ՞ Էն մի մամ։ տանն եք եղել։ Էն մի տանն ենք եղել։ Ինչ հետ բան լինի, շալվար կբերես ու վсё։ Անպայման։ Ու մեկ էլ շոր։ Անպայման։ Շնորհակալ։ Չէ, կոֆե եք խմում, խո։ Այո։ Դու կարաս այդ ֆերունես, Անասի։ այդտեղ ինչ կա, Ալեքս ջան։ Ասամ ես։ Աս ինչ եք խմում, կոֆե։ Ահա։ Արդեն շենք ուշանալու, չէ՞։ Այդ մեկը թող, այդ բան դրա, այդ երկու ֆերունը։ Սենց գնա, մամ, հենց կարդ, մամ, այն հենց գնա, վրաս դուրս ես գա։ Քիրիկ, Հա։ էս պետք են չկա, դե հար։ Լավ կա։ Պետք է հրեն, ով ասավ որ չկա։ Հրեն, հրես, մամ։ Հրեն, են կապույտ բռնակը։ Նրա մեջ դիդր։ Այ նրա մեջ դիդր։ Ես էլի ստեղ դնա։ Հա? Կմտնեին։ Այն հա։ Չէ, այդ Ես կտենամ։ Բա դե որ է մի զալաժի տանի։ հետևը։ Պտտվում ես։ Պտտվում ես։ 26-ի շենք ուշանալու, չէ՞ մամ։ Որտի դուրս գան դե որ է մնում։ Պտտվում ես, էլի, մամ։ Պտտվելու ես։ Հա, խոսես չգույս։ Աստուծան դռնում։ Հա, ես մտնել եմ, կտամ քեզ։ Առանց վերջի դրա գնացես չեմ զգում։ Դա այս դուր որ չկան շատ ամամ։ Արա, Ալեքս, առաջ տամ։ Ու, Ո՞ւր ես գնում։ Այս ոնց քաշեմ, է, մամ, Ո՞ւր չգիտես, ո՞ւ ասես։ Ալեքս, այ Ալեքս։ Ալեքս։ Հիշում ես, չէ՞, ինչ եմ ասել։ Ինչ։ Հա։ Քիրիկ, դու էլ արի, որ Մամ, դու էլ արի, էլի։ Ժամը 2 ժամական։ Ասում։ Ահա։ Հա։ Անց, սպասի։ Թող դու գնա, մամ, ես կբերեմ։ Սպասի, ես կբերեմ։ Анна, тебе что-то показать, что он не видит. Չէ, հետո։ Էլ հետո է։ Էս ատակի հետ մենք կգնանք, կտենաս։ Էս պահից, այ էս բոլոր մարդիկ ովքեր Հա, սա կանգնած են, էս բոլորը ռեգիստրացիա։ Տես, տատի Հա, կտենամ ու հետ կգնամ։ մյուսներին է շատ Ազիզ, դա, էս պասպորտը ստանում եմ, իրանք այնտեղ գրանցի դեն, հետո էլ իմ պասպորտը, ախ, ինչ արել, հա, ստիա։ Սրան չտեմ ուզի մեկը։ Կստակին է, դու չես տեսես, հատկապես հազար է արել։ Կարող ասես, ես էլ իմացա, որ հազար ասա։ Ցե Կարող տեսի։ Դե տեսնեմ։ Հա, գինը չես տեսես, բան չի ասել։ Ինչու նկատում ես։ Ահա սա մարդիկ են Քամու ձենն ա ջոգում ես։ Ինչու ձենն ա։ Չէ, չէ։ Երեխից է արձագանքը։ Չու ջան։ Երեխից երախտոց է Ստեփանովը մեզ այդ ձենով քամի էր։ Խի են բարացում։ Հատուցում կեն ուրան դիտի։ Դե, հա։ Չի կպում։ Չէ, չէ, Ասում ա չէ։ գնամ ա։ Հիմա հիմա։ Բոլորդ միասին եք։ Ուրեմն հետ գնացեք։ Մի քիչ հետ խնդրում եմ։ Հետ Մի րոպե։ գնացեք, Ահա, մի րոպե։ Չէ, մենք երբ կգնանք Ռուսաստան, ասա Հետո, էլի։ հետո։ Հետո մենք գնանք Ռուսաստան։ Ա, դու ես կգնամ։ Չէ, չէ, չէ։ Ահա։ Ստե արդեն մամայի հետ գնում ենք Սալամադանա, որ գնա անցնի, ու մենք հետ։ Ասենց։ Մամ։ Այ մամ։ Մամ։ Կարող եմ մի 20 րոպե նստես։ Չէ։ Գնամ գնացեք։ Սա գալ տեսավ լցք։ Դե գնա։ Գնացեք, այս հետևներից գնամ, որ կարենամ գնամ։ Գտնեմ, իստի միջին խանութների միջով գնալ դեմ։ Հա, Այ եկա չգնամ, գնամ։ Հաջող համասար։ Սիրուն հաջող։ Քեզ բարի ճանապարհ, Աստված քեզ հետ։ Մեծ տղու նման իմ ճանապարհի։ Ծնունդին գալու եմ, ասես, տես, արդեն շատացան, քիրիկ։ Դե գնացի։ Դե հաջող քեզ բարի ճանապարհ։ Նոսիկը, նոսիկը։ Բարի թուրիստ, ես կգնամ Սամարյով։ Դե հաջող քեզ բարի ճանապարհ, Աստված քեզ հետ։ Ու գնում ենք 26 ավտոբուսը նստենք, չէ՞։ Հա։ Հա։ Տոնսը չմոռանաս։ Այդ QR-ը պահի, QR-ը պահի, այնտեղ պահի։ QR-ը պահի, որ դուռը բացվի։ Ստի պահի, ստի։ Մամ, հանի QR-ը ցույց տա։ Մի րոպե։ Խնդրեմ։ Դե հաջող համակարգ քեզ բարի թուրիստ։ Ներողություն, կփակվի շուտ անց։ Դե գնամ։ Դե հաջող համակարգ քեզ բարի, Աստված քեզ հետ։ Դե վեսու շատ գնացինք։ Գնացինք 61 ավտոբուսով։ Չէ։ 100 Հա, 61-ով նստենք։ Դե հա, Ապրես, շատ ապրես։ Շատ ապրես։ Մամ, որ տատը քերի մարիալ քեզ Հա։ 26 չէ՞ պիտի ասեմ։ Չէ, 100։ Չէ, ես մոռանում, Ազիզ։ Չենք ուշ։ Էսկավատրով, լիֆտով չուզեցիր, լիֆտը դուրս չեկավ։ Արի, էսկավատրով արի։ Ավտոբուսը ներքևն է, բալա։ Ապրի, Ալեքս, բալը։ Սպասի լա, այդ բարձանում ա, բա էս մեկը չի աշխատում, այ լիֆտով գնա։ Կանչի լիֆտին։ Հաստատ ուզում ես լիֆտով։ Հա, լիֆտով լավ, Ազիզ ջան։ Քեզ տեսա՞ր որ չողբաց եղա։ Հա, ապրի, Ալեքս, բալը։ Ինձ կնկարես 26-ի, 26-ի մեջ։ 100-ի մեջ ինձ կնկարես։ Ես ռեգիստրացիան նկարել եմ արդեն։ Ինչ ասա։ Ասա դու շատ, ասա պապս, դու շատ բարի ես, այս երկար մազերով, այս աղջիկը։ Դե գնանք 61-ը նստենք։ Բարի։ Վայ։ Վայ, ինչի՞ եք նեղություն քաշել։ Շատ շնորհակալություն։ Արի Ալեքսա։ Всё, գոհ ես, մամա։ Հա։ Գոհ ես։ Դե արի գնանք 61-ը նստենք։ Սպաս տենանք։ Կա տրանսպորտ։ Կա, հա, կողմից կա։ Բա, սիրելի հետևորդներս։ Մտքերով ընկա։ Կներեք, տրանսպորտը ստեից ա, չէ՞, գնում։ Հա, այն կողմից։ Ինձ վակարց։ Ինչ ասա։ Ասավ այն կողմից։ Տեսա որ չրացեցի, հա։ Ապրի իմ Ալեքսը։ Պիտի մոտեցամ, ինձ կաֆե տվեց, ասի նան ապեր, ասի բա ինչ եք նեղություն քաշել, ինձ ասի վեգ արա ապեր, ասի մերսի շատ, շնորհակալություն։ Ասել գիտես ինչ ա։ Սպասի, հա, շտապ օգնությունը։ Լա, սպասի։ Տենանք գալիս ա, ծրագրում մի հատ նայեմ։ Այ։ Ահա։ Արի հետո կմուծես։ Արի դիր վեշերը ու նոր մուծի։ Աչա։ Մի հատ է դնեմ։ Չէ, հերիք ա, ամեն քարտը մի հատ է հերիք ա։ Ահա, սիրելի հետևորդներս։ Գնացինք։ Բարի թռիչք կլինի բոլորին։ Ալեքսիս մալադեց։ Ընդհանրապես ինքը մեծացել է արդեն իրոք։ Աստծուն փառք։ Խմի, մաման է զանգել, зал ожидания-ն արդեն, սպասասրահ, հա, հայերեն ասենք, ամեն ինչ նորմալ։ Այդ բնավորություններով իրար շատ նման ենք, ես ասում եմ, արի մի 20 րոպե էլ սպասենք, ասում է, չէ, կգան, կլցվեն, չենք գտնի, այս կանեմ, են կանեմ, են կանեմ, այ թե ում եմ քցել բնավորությունով։ Շուտ թողեց գնաց, գնաց հասնենք, Աստված մեր հետ, Տեր ջան, դուռն էլ մեզ պահապան, ինչպես միշտ, ամենակարող ջան։ Ու հետաքրքիր է, գիտեք, որ նա, սիրելի հետևորդներ, որ տաքսիներն էլ շատ մարդ, շատ տաքսիներ կան, բայց գնալու ժամանակ, դե էլի ստեղ եկանք, էլի ուղևորներ եկան, որ թռչեն, գալու ժամանակն էլ ժամանման դեմից է գնում, մի խոսքով, տրանսպորտը։ Մի քիչ խուճուճ մուճուճ բացատրեցի, բայց միտքը ինձ թվում է հասկացանք իրար, ու ստեղ մեքենաների պարկինգն է, ինձ թվում է բոլորս գիտենք, նոր բան չեմ ասում։ Մարդիկ օգտվում են տրանսպորտից, ինչը որ ողջունելի։ Ես սիրում եմ, որ իմ երկրի մեջ կարողանում եմ ուղևորվեմ ճիշտ։ Նայեք, Մասիվից 36-ով եկել եմ իջել Մալիբուի կանգառ։ Մալիբուի կանգառից որոշեցի, ասի, Սիթի գնամ, միգուցե 201-ը, հետո հասկացա, որ չէ։ Ասի, լավ, 200, այդ Սիթի կանգառից հետ եմ եկել, գնացել Խորենացու կանգառ, իհարկե ոտքով։ Ահա։ Այստեղ էլ ամերիկացի է, անգլերեն, վարորդը գնաց սիրով օգնելու, մալադեց, մալադեց։ Բանը, քայնա, մարդը գնաց, օգնի, հասկացնի, ինչքան դուրս գալիս է այդ պահը։ Հետո Խորենացու կանգառից գնացի դեպի ավտոկայան, մտածելով, որ այդ Ռասիայի արանքում խցանումները շատ-շատ առնեմ, որ ժամանակս իզուր չկորի, էլի։ Համ չկանգնենք սառենք, անընդհատ շարժման մեջ լինենք, համ էլ այն որ ասում է, գլուխն ինչի է օրգանիզմի ամենով վերևի մասում, որ մեզ ղեկավարի, բայց գոնե ճիշտ, ոչ ժամանակի կորուստ ունենանք, ոչ մրսենք, ոչ մի բան։ Խորենացու կանգառից 5-ով Ալեքսի սիրած գնացինք ավտոկայան։ Հենց մոտեցա, որ տաքսի դուռը բացեմ, Ալեքսն ասում է, մամա, չէ, տաքսի պետք չի, ինձ ակցել։ Ոչ թե բոյկոտում եմ, ուղղակի որ կարող եմ, օրինակի համար, շատ քիչ գումարով հասնեմ, իմաստը ո՞րն է, անիմաստ ծախսեմ, ուրիշ բան է, եթե ուշանալուց լինենք, չէ։ Դրանից հետո, որ ասավ, չէ, ասի Ալեքս, արի պայման անենք, 15 րոպե սպասենք, գնաց QR առավ, բերեց, օգնեց։ Ահա, դա ուրեմն, ասի, արի 15 րոպե սպասենք, կլինի, կլինի, որ չլինի, ասավ, հա, մամա, տաքսի կնստենք, տաքսի։ Ու հետո կանգ առ, հետ 2 մետր տեղ է։ Բացեցի ծրագիրը, որ նայեմ, դեռ չէի պատրաստվել, որ բացեմ։ Yandex-ը բացեցի, պետք է տրանսպորտին սխմեի։ Մեկ է նայեմ, 100-ն եկավ, կանգնեց, հավեսով եկանք։ Ու մաման էլ իսկի կոֆե չէր ուզում, բայց դե սիրտս չէր տա էլի։ Ոնց կլինի։ Մի բաժակ կոֆե խմեցինք, աերոպորտի գները գիտեք իհարկե։ Ու դրանից հետո էլ ասում է, շուտ գնացեք, շուտ գնացեք։ Հիմի նոր շարժվեցինք, նկարահանումը սկսելուց առաջ զանգեց, ասավ, ես արդեն սպասասրահում եմ։ Հիմի ինչ անեմ, ամեն անգամ շփոթվում է, ասում եմ, նայ, այդտեղ էլ պետք է տաբլո լինի, այդ տաբլոյով ռեյսիդ համարը նայի ու տես որ ուղղությամբ ես գնալու, դե այնտեղ էլ ա, չէ, նշում, էս լա մեր մոտ փոքր ա, էն ինչ որ Լենինգրադ լիներ, Լենինգրադ լիներ շատ մեծ էր։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, նայում եմ էս օտարերկրացի աղջիկը զարմացած փողերին ա նայում, մատերով հաշվում, ինչ հետաքրքիր ա։ Ես էլ որ ընկնեմ օտար երկիր, տենց մի բան ա էլի, հետս ընկնելու, հիմա Աստված ջան, բարի թռիչք լինի, բարի ժամանում լինի, բարի մեկնում լինի, բոլորին Տեր ջան, միշտ պահես ու պահպանես։ Մեզ, մեր ազգին, աշխարհի մարդկանց, բոլորս էլ, եթե ծնվել ենք, ապրել ենք ուզում։ Մի տեսակ սիրտս լուծվեց։ Նայում ենք դուրս, ուրախանում եմ, լավ զգամ։ Ծնող-զավակ հարաբերությունը ինչ ա, չէ՞, կիլոմետրեր ես կտրում, գնաս, հասնես, քեզ լավ զգաս։ Այդքան աշխատելուց հետո Աստծո օրհնությունով ու օգնությունով մերս գոնե մի ամիս իրա սերն ու հարգանքն ու հանգիստը կվայելի իմ թանկ աղբորս ընտանիքի կողմից։ Մի խոսքով, սիրելի հետևորդներս, lockdown-ը բացվեց, հիմա պիտի փակվի։ Ասենց բաներ։ Ասեմ ձեզ, կոֆեն շատ համով էր։ Վրայի խմորեղեններն էլ գնեցի, գիտեմ, որ մաման առանց կրեմի խմորեղեն ա սիրում, դրա համար էի դա վերցրել, միտքը էդ էր, էն էլ չկերավ։ Ճամփից առաջ բոլորս էլ անհանգիստ ենք, չէ՞, լինում, ասեք, որ կա տենց բան։ Գնանք։ Տեր ջան, պահես ու պահպանես մեզ, ամենակարող ջան։ Առավոտը որ վեր կացա, էդ մառախուղը տեսա, վայ, ասի, Աստված ջան, էս խի, հենց էս օրը, հենց էս, հենց էն թռիչքը մամայի տված էր 9:30, բայց մաման ասում է, այնտեղ տաբլոյի վրա գրած էր ինն անց տաս։ Այ հաճախ գնա թռչի, հասնի իրա բանին։ Հենց բաներ։ Մենք էլ գնանք կուլտուրական ձևով, դեսպանատան կանգառը իջնեմ, ոտով կձգենք, բայց ոչինչ։ Էդ էլ ա պետք։ Գիտեմ, հեսա Ռոզա տատս տեսանյութը նայի, ասելու ա, «Այ Անահիտ, մի տրանխապար չարիր»։ Հավատացեք, որ ամաչում եմ, որովհետև ամեն անգամ պարտադիր չի։ Այդպես բաներ։ Սենց։ Տեսնենք ժամը քանիսն է։ Ուրեմն այնքան եմ ցրված, որ ժամը նայեցի, Փարաքարի ժամը։ Ժամը նայեցի, ու տես աղջիկը մի անցրի, որ ժամը նայեմ, մոռացա։ Պատկերացնում եք մարդու միտքը ինչքան կարա ցրված լինի։ Դրանից հետո արդեն իսկ նորից նայեցի իհարկե, մի քանց 10 ուղիղ։ Չև գնանք 9-ի կողմերը կլնենք մեր սենյակը։ Չեմ սիրում, որ ուշ եմ գնում, էդ իմ ոճը չի, էդ իմ ձևը չի, մաման ա զանգում, տնամ ինչ ա ասում։ Ասելով, խոսելով, գնում ենք, ասում են ինչ ենք անում, ասում եմ արդեն տրանսպորտի մեջ ենք, հետ ենք գնում, մտածում էր նորից գնալու ենք Մասիս, ասում ասի կարող ա գնաք առավոտը գաք, ես էլ ասում եմ չէ, հավատացեք, էդ գնալ գալուց էլ ես հոգնում, բայց որ սենյակը մե նստես, օրոք թթվում ա վրեդ, չէ, կա տենց բան, դրա համար դեսպանատան կանգառի մոտ կիջնենք, ոտք կգնանք, ու կգնանք, Ալեքսս խելոք։ Իրա համար նստել ա, մաման ասում ա շատ զանգել էի ասեմ, որ Ալեքսը մեծացել ա, ոչ մի կաթիլ արտասուք, ոչ մի բան, ոչ մի, հիշում եք, ովքեր ինձ շուտվանից են հետևում, տեսած կլինեք այն խեղճ երեխան ինչքան ա լացելու, տանջվելու, հոգեկան ապրումներ ունեցել։ Ես մտածում էի, որ այս անգամ էլ տենց լինի, էլ չեմ ասի, էն էլ չէ, Աստծուն փառք։ պահի տակ իմ սիրտը լցվեց ու իրանը չէ։ Տենց։ Այ տենց բաներ։ Սերի հետևորդներ ջան։ Գնանք։ Ասենք ուր են տանում ճանապարհները մեզ։ Ստե տեղս փոխել եմ եկեն առաջ, քանի որ մութ ա։ Ճիշտ ատամ անգամ լավ եմ կողմնորոշվում, բայց ապահովել է լավ բան ա, մարդ իրան վրա մի հոգի։ Եկել եմ վարորդին, ասում եմ, դեսպանատան կանգ առամ, կպահեք։ Ասում ա չինական, եմ զարմացա, ուղարկվեց, ասում եմ ինչ չինական, ամերիկյան, ասում ա չինական էլ կա։ Ասաց ինձ կտամ։ Հիմա ծանոթանանք, տեսնենք այդ որն ա չինական դեսպանատունը։ Ալեքս, լավ ես։ Հա, լավ։ Տենց։ Այս հեռախոսը քո ուր է։ Քո հեռախոսն ուր է։ Գրպանում է, Որը։ Էս։ Էս սպիտակ դեղին պատերով է, հա։ Հետո քրքիր էր։ Չինաստանի դեսպանատուն։ Չէր մեծ։ Չքան սիրուն է, չէ՞, տեսա իրիկունով։ Շատ շատ սիրուն է։ Երևանյան լիճը։ Հա, հա։ Դե քեզ բարի թույլ կասված քեզ հետ, պակա։ Պակա լավ։ Հաջող, մամ։ Հա, տա, պակ, տա, պակա։ Մի զանգում եմ քերի։ Բայց տեսա որ քերի վայ։ Սպասի էլի։ Սպասի։ Ասա տա։ Արդեն նստում են սամարի ոչերին աշխատողները, Տեսա, տեսա, տեսա։ Ահա։ Դե մամային էլ պապաչիկ եմ անում, պակա։ Պակա, պակա։ Բարի թռիչք։ Բարի թռիչք, աշխատողներին կասես здравствуйте։ Լավ, դե պակա։ Դե պակա, թամամ տատի, բարի թռիչք։ Աստված քեզ հետ։ Դե լավ, թամամ պատմի, դե գնա նստի սամալյոտ, լավ։ Ինգային է զանգը։ Հա, զանգեմ ինգային ասեմ, ինգա քաղաք գնում ես, տատս դիմավորես։ Զանգեմ ասեմ, տատը արդեն նստում է սամալյոտ։ Ա, ինգան է չի վերցնում։ Ինգա քաղաքին տատս գնում է Անդրեկի սամալյոտը նստի, արդեն ցույց տվեց սամալյոտը։ Ես զանգեցի, արդեն նստեց սամալյոտը, արդեն գնում եք և իրան դիմավորեք։ Ես զանգեցի, տես մաման դե նկարում էր ինձ, ասի լավ, կարող ա քեզ զանգեմ։ Արդեն տատը նստում Ասա տանն եք, թե դուրս եք եկել։ Տանն եք, թե արդեն դուրս եք եկել։ Դե տանն եք։ Դե բարձրախոս արա, խոսանք։ Ձայնը Թևի վրա ես, մամ, որտեղ ես։ Չէ, այստեղ հայեր են, ռուսների հետ գալ միշտ եմ տենց ասի։ Մի րոպե, գալ եմ։ Տատի, հրանստի էս ապան խոսեմ, հետո թռնեք։ Այստեղ էլ վեշերն են գնում, Ահա։ Ալեքս, նայ։ Տեսա, տեսա։ Նստել են, դե Ահա։ քչում են սամալյոտը։ Ահա, բա աշխատողները քեզ ասին։ Հա, բա քեզ աշխատողները ասին։ Հա։ Բա քեզ Շատ հետև ես, մամ։ Շատ հետև ես։ Ասա։ Ասում եմ, շատ հետև ես։ Ինչ ասում էր։ Ասում ա, շատ հետև ես։ Մամա։ Հա, հա, ինչ կապ ունի։ Առաջ ես էլ էի տենց մտնում, նույն սամալյոտն այլ ազի։ Համարյա վերջերում են։ Դա բա աշխատողները ասին здравствуйте։ Թե մի աշխատող այն, որ գլխարկը գլխին այն զոջան նայի։ Հա, տեսա։ Հա, տեսա։ Բոլորի վեշերը տեղավորում է, տեսա։ Ահա, ես տեսա, բա աշխատողները ասին здравствуйте, թե դու ասիր։ Հա, տեսա։ Հա, ճիշտ էր արեցի։ Զանգեմ, որ իրանք ուզան, որ գան ինձ դիմավորեն, Ահա։ հա, սիրտ ջան, Դե լավ, Թամար տատի, հաճող քեզ, բայ թռիչք, Աստված քեզ հետ։ Լավ, լավ, լավ։ Ահա։